Տիկին Սահակյան ԵԽԽՎ-ում Նիկոլ Փաշինյանը անդրադառնալով ԵԽԽՎ պատգամավորներից մեկի հարցին Արցախահայության իրենց հայրենիք ծննդավայր վերադառնալու մասին բավականին բորբոքված նշեց, որ դա կարող է խանգարել Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության գործընթացին։ Այս երկու տարբեր ուրեմն հարթակներում գտնվող հարցերը կարևորագույն ինչպես կարող են իրար խանգարել ու որքանով է դա առնչվում միջազգային իրավունքում, մարդկանց պարզագույն մարդու իրավունքներին։ Տեսեք, իրականում Ադրբեջանը վարում է քաղաքականություն, որ մարդու իրավունքներին առնչվող հարցերի բարձրաձայնումը ազդում է երկկողմ հարաբերությունների վրա եւ դրանք վատացնելու ներուժ ունի, որպիսի պայմաններում Ադրբեջանը դիմելու է ռազմական ուժի եւ սա սպառնալից լեզու է, ինչը էապես խախտում է ՄԱԿ-ի կանոնադրությունը։ Եվ կարծես թե այս խաղի կանոնները բանակցային գործընթացում ընդունվում են Հայաստանի իշխանությունների կողմից, ինչը խիստ վտանգավոր է, նշեմ, որ վերադարձի իրավունքը դա իրավունք է։ Եվ մարդու իրավունքները երբեք չեն կարող խոչընդոտ ընկալվել պետությունների հարաբերություններում, ավելին մարդու իրավունքների համակարգը կազմակերպվում է այն տրամաբանությամբ, որ պետությունները մտնում են բազմակողմ համաձայնագրերի մեջ, որպիսի միմյանց առջև հանձնառեն պաշտպանել մարդու իրավունքները անկախ քաղաքացիությունից եւ այլ գործոններից։ Այսինքն պետությունների փոխհարաբերությունների առանձին ուղղություն է ներկայումս դարձել մարդու իրավունքների հանձնառությունների կատարումը եւ եթե մենք ընդունենք, որ մարդու իրավունքները կարող են ռազմական գործողությունների առիթ ստեղծել, դա հավասարապես կիրառելի կլինի մյուս իրավունքների նկատմամբ։ Օրինակ հայերի կյանքի իրավունքի իրացումը Ադրբեջանը կարող է դիտարկել վտանգ հայ-ադրբեջանական հարաբերություններում եւ պահանջ դնել, որ հայերը չպետք է իրացնեն նաեւ այլ իրավունքներ։ Սա կարծես շանտաժի հոգեբանություն է, իսկ գիտությունը ապացուցել է, որ եթե մենք գործ ունենք նման հոգեբանությամբ գործող անձի պետությունների պահանջների բավարարման հետ, սա անվերջ պրոցես է եւ այն վերջնակետ չունի։ Իսկ Նիկոլ Փաշինյանի նման դիրքորոշումը կամ դիրքավորումը, այդ շանտաժի քաղաքականության պայմաններում արդարացված է արդյոք։ Բնականաբար արդարացված չէ, բայց ես այստեղ տեսնում եմ ազնվություն, քանի որ բարձրաձայնվում է նաև, որ Հայաստանի իշխանությունները ինքնագրաքննության ճանապարհով ադրբեջանական թեզերի ներքո մարդու իրավունքների խնդիրները ընկալում են որպես հայ-ադրբեջանական հարաբերությունների դինամիկան վատացնող գործոններ եւ կարծում եմ այստեղ միջազգային հանրությունը գիտակցելով հայկական կողմի ազատ կամ արտահայտության բացակայությունը պետք է ավելի պրոակտիվ դեր կատարի։ Նրանք պետք է արձանագրեն, որ հայկական կողմը ուժի սպառնալիքների ներքո գործում է սահմանափակված եւ հայերի իրավունքների պաշտպանվածության դերակատարումը պետք է տրվի նաեւ այլ գործընկերների։ Այսինքն այստեղ ես ակնկալում եմ, որ միջազգային հանրությունը դա ֆիքսելով պետք է պրոակտիվություն ցուցաբերի։ Տվյալ պահին Հայաստանի իշխանությունների կողմից գերիների հարցի թեկուզ բարձրաձայնումը 10 սխանդղակով ինչքան կգնահատեիք եւ որոնք են այն կարեւորագույն քայլերը, որոնք չեն արվում, Իլհամ Ալիևը առանց ամաչելու խոսում է անհետ կորածների մասին ադրբեջանական կողմից, Հայաստանին մեղադրում է էթնիկական զտումների մեջ, առանց ամաչելու, ցինիզմով նույնիսկ կասեի, եւ այդ ֆոնին մենք անընդհատ լսում ենք ժողովուրդ հարմարվեք, խաղաղությունը ծեծում է մեր դռները։ Ադրբեջանական վարքագիծը հասկանալի է, այստեղ կա պրոեկցիա, այսինքն բոլոր այն հանցագործությունները, որոնք Ալիևների հրահանգներով կատարել է Ադրբեջանը, դրանք ուղղվում են, վերագրվում են Հայաստանին եւ հայ ժողովրդին եւ հանցագործությունները սրբագրելուն միտված հնարք է, որը դարձել է պետական քաղաքականության անբաժանելի մաս։
Սակայն կարծում եմ հայկական դիվանագիտության եւ արտաքին քաղաքականության խնդիրը հենց ադրբեջանական նարատիվների չեզոքացումն է, որը դժվար է իրականացնել քաղաքական ճանապարհով, նկատի ունենալով ուժային դիսբալանսը, հայկական դիվանագիտական եւ քաղաքական թիմը ունի այն նույն ներուժը, ինչ ադրբեջանական, որը պայմանավորված է պատերազմի արդյունքով եւ նաեւ ռեսուրսների, այդ թվում ֆինանսական ռեսուրսների, կադրային ռեսուրսների բացակայությամբ, ուստի չեզոքացման ավելի կարճ եւ ռազմավարական ուղղություն պետք է լինի իրավականը, որտեղ հերկվում են ադրբեջանական բոլոր նարատիվները եւ դուրս է բերվում ճշմարտությունը եւ սա է պատճառը, որ մենք կարեւորում ենք հենց իրավական գործընթացները եւ կարծում եմ հայկական կողմը պետք է առավել մեծ հետևողականություն ցուցաբերի իրավական գործընթացներում։ Ես արդեն նշեցի, որ մենք որոշ բացթողումներ տեսնում ենք, դրանցից առաջինը հայ գերիներին հպատոսական ծառայություններ չտրամադրելն է միջնորդ չեզոք երկրների միջոցով եւ երկրորդը դա միջազգային հարթակներում ուժեղ պահանջատիրական դիրքերից հանդես չգալն է, որպիսի պայմաններում միջազգային հանրության վերաբերմունքը մեղմվում է եւ նրանք չեն դիմում կոշտ գործիքների։ Եթե այստեղ առաջարկ պահանջարկի կանոնը եւս կիրառություն ունի, եթե Հայաստանի Հանրապետությունը պահանջարկ ունենա սուր կերպով օրակարգ բերել հայ գերիների վերադարձի խնդիրը, կարծում եմ միջազգային հանրությունը պատրաստ է սպասարկելու նաեւ այդ օրակարգը։ Ինչ է ստացվում, եթե Նիկոլ Փաշինյանի փոխարեն մենք ունենանք այլ բանակցող, ստացվում է կստացվի իրավիճակը մեր օգտին փոխել։ Ճիշտ եմ հասկանում, որ պարտված իշխանությունները չեն կարող ուժեղի դիրքերից հանդես գալ։ Ընդհանրացնեմ, որ պարտված պետությունների բանակցային դիրքն է առհասարակ թույլ եւ եթե ցանկանում ենք ուժեղ դիրքերից հանդես գալ, պետք է ունենանք ուժեղ պետություն, միասնական հասարակություն, բայց ես նշեմ, որ բանակցությունները դրանք որակներ են, որոնք կապված են անձի հատկանիշների հետ, ուստի յուրաքանչյուր բանակցողի փոփոխությունները բերում բանակցային գործընթացում եւ կախված նրանից, թե այդ փոփոխությունները ինչ հունով կընթանան, մենք կարող ենք ունենալ ավելի լավ կամ ավելի վատ բանակցողներ, բայց ես կարծում եմ, որ անձի փոփոխությունը բերում է նաեւ բանակցային միջավայրի փոփոխության։ Այսպեսի մի հարց տամ, այսինքն այս պահին մեր կողմից շահեկան կլիներ, որ Նիկոլ Փաշինյանը փոխարինվեր ավելի փորձառու քաղաքական գործչով, ճիշտ եմ հասկանում։ Կարծում եմ փորձառությունը իր դրական արդյունքը թողնելու էր, հասարակությունը ինչպիսի փոփոխությունների է պատրաստ քաղաքական եւ պետական գործիչների մասով, կարծում եմ շատ ժամանակ չենք սպասի եւ առաջիկա ընտրություններում մենք կտեսնենք, թե հասարակությունը ինչպիսի կերպար ունի, ինչպիսի հատկանիշներ ունի եւ ինչպիսի լիդերներ տեսնելու ցանկություններ ունի։ Դրա լավագույն արտահայտման ձևը հենց ընտրություններն են։ Վերջում Տիկին Սահակյան լուրեր են տարածվել, որ վերջին շրջանում դուք բավականին մտերմացել եք Աննա Վարդապետյանի հետ եւ դա որոշակիորեն ազդել է ձեր չասեմ կամարտահայտման, այլ որոշակիորեն կաշկանդել է ձեզ ավելի քննադատաբար մոտենալու իշխանությունների գործելավոճին եւ այլն։ Ինչպես կպատասխանեիք այդ տարածված լուրերին։ Անկեղծ ասած առաջին անգամ լսեցի, մինչ այդ նման խոսակցություններ ինձ հասու չեն եղել, ինձ թվում է լուրեր տարածողները պետք է մի հարցադրման պատասխանեն, կա նման զգայուն հարցադրմամբ զբաղվող երկրորդ անձը, որը իդեպ նշեմ նաև այդ գործունեությամբ անձնական թիրախավորման վտանգների առջև է կանգնում, Ադրբեջանի իշխանությունների առնչությամբ պատժամիջոցների գործընթաց տանելու համարձակություն ունեցող սահմանափակ անձինք մենք կարող ենք ի հայտ բերել, բայց ես այդպիսին եղել եմ, այդպիսին կամ եւ այդպիսին մնալու եմ, եթե տաբախություններ ունենայի, ապա այս ոլորտում գործունեություն չիրականացնի, գործունեություն կիրականացնեի շահութաբերություն ունեցող այլ ոլորտներում, ինչպիսին օրինակ կոմերցիոն իրավունքն է։
Եթե որակներ եմ ցուցադրում նման բարդ խնդիրներով զբաղվելու, վստահեցնում եմ, որ որևէ հարաբերություն ինձ չի կարող կաշկանդել։ Ես ունեմ ընկերական հարաբերություններ, թե իշխանության մեջ ներգրաված եւ թե ընդդիմության մեջ ներգրաված անձերի հետ։ Եթե անձնական որակներս թույլ լինեն, հավասարապես կարող եմ ենթարկվել եւ ընդդիմության ճնշումներին եւ իշխանության, բայց վստահեցնում եմ, որ ունեմ բարձր որակներ եւ իմ անկախության վերաազդելը շատ դժվար է, եթե ոչ անհնար։ Այսինքն անձնական մտերմությունը ոչ մի կերպ չի կարող։ Կարծում եմ անձնական եւ պրոֆեսիոնալ հարթությունները տարանջատված են եւ դրանք չեն կարող միմյանց խանգարել։